Ազերյան, կասեք, ինչ է քննարկվել, ինչ լուծումներ են հնարավոր։ Դա պարզապես խորհրդատվություն տվեց հետագա քայլը, փաստաբան ունենք, փաստաբանը այդ աշխարհ քայլերը վերադասության կարգով դատարանի վճիռը կփոխի խաշը։ Դատարանի վճիռը։ Վարչապետից ինչ էիք խնդրում, որ արդարություն։ Իրենց պատասխան։ Իրանք իրանք պատասխան չտվա։ Ոչ մի պատասխաններ չտվան։ Հիմա ինչ պիտի անեք դուք։ Հիմի կսպասենք արդարություն։ Ղազարյանն ասաց, որ պետք է բողոքարկել դատական վճիռը, պատրաստվում եք բողոքարկել։ Անպայման, մինչև վերջը, մինչև երեխաները հանդիպել ենք վարչապետին, ասել, որ հեսա ընտիրիկը նայեք, վերանայեք, տեսեք ինչ ու մեկ։ Իսկ գլխավոր դատախազներ էր ներկա հանդիպմանը։ Չէ, դե ասես, որ հեսա հետաքրքրվեն, տեղեկանանք ինչ որ հետո է, հետո տեսնում։ Ույն վարկանին են հետո։ Ինչ բանի մանը։ Դուք հետո ընթացքում մեզ տեղեկացնում էլի, որ որից հետո։ Ինչ եք կարծում, ինչ լուծում կստանա ձեր խնդիրը, հավատում եք, որ առայժմ ոչ բան չեք կարծենք, վարչապետ եք, դիքը որոշում կայացնի։ Спасу мне, все вы спасу мне, чекайте.